Ողջույն սիրելի եկեղեցի, Տերը օրհնի քեզ շատ, նստիր Տիրոջ խաղաղության մեջ, Տիրոջ քաղցր ու անուշ խաղաղության մեջ թող այսօր Տիրոջ խոսքը քեզ դեպի օրհնությունները տանի, ամեն, փառք Աստծուն, սենց նայում եմ, ասում եմ, ինչքան մեծ հավատք կա ձեր մեջ, քո մեջ մեծ հավատք կա, չէ քո մեջ, դու սիրում ես Տիրոջը, դու պատրաստ ես Տիրոջ համար մեծ գործեր անես, դու պատրաստ ես անես Տիրոջ կամքը, այն ինչ որ Տերն է կամենում, Տիրոջ կամքի մեջ ինչ է մտնում, ճշմարտություն, սրբություն, կատարելություն և Տիրոջ կամքն է նաև սա, չէ, որ ամեն մեկս աճենք, զորանանք, մեծանանք, ընդլայվենք, տարածվենք, հա, ու պտղաբեր լինենք, ամեն, ես ուզում եմ քեզ տեսնեմ պտղաբեր, ուզում եմ տեսնեմ ծաղկած, լի պտուղներով, որ երբ որ Տերը կգա, գաս Տիրոջ առաջ ու ասես Տեր, ահա ես շնորհակալ եմ քեզ, որ դու ինձ փրկել ես, բանաստեղծություն դարավ, ահա ես շնորհակալ եմ քեզ, որ դու ինձ փրկել ես, եւ ահա այն պտուղները, որի միջոցով Տեր եկել են դեպի քո փրկությունը։ Ամեն։ Փառք Աստծուն, փառք Հիսուսին։ Երբ որ աշակերտները ասեցին Հիսուս, ոնց պիտի կերակրենք այս մարդկանց, որովհետև մենք ինքներս կերակրելու բան չունենք, հիմա դու էլ կմտածես Տեր իմ Աստված, ոնց լցնեմ այս աթոռները, ոնց քարոզեմ, որ մարդիկ գան ու Տիրոջ մեջ հաստատվեն, կերակրելու բան չունեմ, Տերը ինչ ասեց, ինչ որ ունեք, բերեք իմ մոտ։ Ոնց դու կաս եկել ես Տիրոջ մոտ։ Ու Տերը քեզ դատարկ չի ուղարկելու։ Մենք հիշում ենք այնքան լի ու առատ էր կերակուրը, որ բոլորը կերակրվեցին եւ դրա հետ միասին նաեւ 12 կողով լիքը կտորներով լցված աշակերտները վերցին ու գնացին, որ դատարկ չլինեն, ամեն, հալելույա, սիրելիներս, այսօր ուզում եմ խոսենք մի հետաքրքիր թեմայի շուրջ, ով է հիշում Սողոմոնին, Սողոմոնը թագավոր էր, Դավիթի որդին էր, Սողոմոնը երբ որ դարձավ թագավոր, մինչ թագավոր դառնալը Տերը հավանել էր Սողոմոնին ու Տերը ասել էր Դավիթին, որ Սողոմոնը պիտի լինի թագավոր ու Սողոմոնը դարձավ թագավոր ու երրորդ թագավորածը երբ որ կկարդաք, երրորդ թագավորածում գրված է Սողոմոնի մասին ու գրված է, որ Սողոմոնը հարուստ, ամեն ինչով լի ու առատ թագավոր էր։ Սողոմոնի կյանքում չկար մի ինչ-որ մի բնակավար, որ Սողոմոնը նեղություն կրեր։ Իրականում այնքան հարուստ էր, որ գրված է նրա պալատների շքեղությունը ոսկեղեններով պատած, արծաթե նստարաններով, արծաթե անոթներով, ոսկե անոթներով եւ այնքան շատ էր Սողոմոնի հարստությունը, որ էլ տեղ ու դադար չկար։ Գիտեք, հետաքրքիրն է, որ Սողոմոնը մեծահարուստ, աշխարհի ամենահարուստներից մեկն էր կարելի ասել, եթե ոչ առաջինը, ու գրված է նաև, որ նույնիսկ օտար երկրի թագավորներն ու թագուհիները, երբ որ լսում էին, գալիս էին Սողոմոնի մոտ, Սաբայի թագուհին գրված է, երբ որ եկավ Սողոմոնի մոտ, եկավ իր աչքերով տեսնելու, ու երբ որ եկավ ու տեսավ այն շքեղությունը, որովհետև լսել էր, պատմել էին Սողոմոնի հարստության մասին, նրա լիության ու առատության մասին ու նա եկավ տեսնելու։ Օրինակի համար այսօր լինում է, որ դու վեր ես կենում, տոմս ես առնում ու գնում ես մի ուրիշ երկիր, որովհետև պատմել են այդ երկրում ինչ-որ հետաքրքիր տեսարժան լոկացիաների, գեղեցիկ վայրերի մասին ու գնում ես դու տեսնես այդ դրանք։ Լինում է, չէ՞։ Դու չես գնա այն երկիրը, որի մասին չես լսել, ինչ իմանաս այնտեղ ինչ կա։ Բայց դու գնում ես այնտեղ, որի մասին պատմել են ու շքեղ բաներ են պատմել։ Ու գրված է Սաբայի թագուհին եկավ Սողոմոնի ունեցվածքը տեսնելու, Սողոմոնին տեսնելու, լսելու նրա իմաստությունը, ու երբ որ եկավ, տեսավ, ու գիտեք ինչ եղավ, ասում է ուշքից գնաց ու նաև գրված է, որ այն ամենը ինչը որ տեսավ Սաբայի թագուհին Սողոմոնի մոտ պտտվեց ու ասեց Սողոմոն, հետաքրքիրը գիտեք որն է, որ այն ինչ որ պատմել էին, սկի քո այս ունեցվածքի կեսի մասին չէին պատմել։ Այն ինչ որ պատմել էին, դա շատ քիչ է, դա շատ քիչ տոկոսային գովազդ է, այն ինչ որ տեսա,
Դա ավելին էր։ Սիրելիներս, հետաքրքիր է, որ Սողոմոնը ժողովողում գրում է ու ասում է. «Էս էլ ունեցա, նա էլ ունեցա, սա էլ փորձեցի, էսպես էլ ապրեցի, այնպես էլ ձգտեցի, որ ապրեմ ու հասա այդ նպատակներին», բայց Սողոմոնը մի բառով ամեն բան կարծես թե ամեն բանի վրա խաչ է քաշում։ Ասում է այդ ամենը ունայն էր։ Ու այդ ամենը ունայն էր։ Սիրելիներս, մենք սիրում ենք, չէ, ամեն գեղեցիկ բաները։ Ճոխ բաներ սիրում ենք, թե չէ։ Ճոխություններ, օրինակ գեղեցիկ վզնոց, ոսկե, բրիլյանտի քարերով։ Ով կուզի։ Անես չի, որ Սողոմոնի հարստությունը գտել եմ, հիմա անդեղից բաժին եմ հանում ձեզ։ Բայց որ լինի վատ չի լինի, չէ։ Որ լինի վատ չի լինի։ Գեղեցիկ մի հատ թևնոց, ոսկե, մի 200 գրամանոց, վրան մի 15 կարատանոց բրիլյանտի քարեր, ժամացույց, լավ է, չէ, ականջողներ, լավ մեքենա, տուն, ունեցվածք, բոլորս ձգտում ենք։ Լավ բաների, գեղեցիկ հագնվել, ամեն ինչի ձգտում ենք, գիտեք ինչի համար, որովհետև ուզում ենք գեղեցիկ տեսք ունենանք։ Օրինակ ինչ-որ հարսանիք գնալուց առաջ գնում ենք, մեզ տեսքի ենք բերում, որ երբ որ կգնանք, մեզ տեսնողները տեսնեն մեր գեղեցկությունը, մեր շքեղությունը։ Մի երիտասարդ ընկեր ունեի, բավականին տարիներ, 30 տարի առաջվա դեպք եմ պատմում, մի երիտասարդ ընկեր ունեի, ինքը երբ որ մեկի հետ պիտի գնար հանդիպման, ինչքան ընկերուներ զանգում էր, մեկից մի հատ բրասլետ էր ուզում, մեկից մի հատ ցեպ էր ուզում, մեկից մի հատ ժամացույց էր ուզում, մեկից կոշիկներն էր ուզում։ Ասում եմ, լսի, ասում եմ, ինչ ունես նրանով գնա։ Ասում է, չէ, բա պետք է գնամ ունես մի հատ տպավորություն թողեմ, որ այս մարդը իմանա, թե ես ինչ ձելավոյ եմ։ Ասում եմ, ահա, բա որ գա ձեր տուն, տենա շորերը չկա։ Քո ձելավոյ լինելը որտեղ է։ Գիտեք, հետաքրքիրն է, որ շատ ժամանակ կան մարդիկ, որ ձելավոյը կարելի է կեսը հանել, դառնում է ձև տվող են։ Հա իրանց ձև են տալիս։ Մարդիկ էլ կան, որ ոնց կան, այտենց էլ կան։ Ես չեմ ասում, Աստված ուզում է, որ մենք ճոխ ապրենք, սիրելիներս։ Իրականում Աստված ճոխության Աստված, ամեն։ Աստված երբեք չի ստեղծել սենց մի հատ տեսակ, գիտես, բոբիկ, կեղտոտ, ճղճղված շորերով մարդ, Ադամը այտենց չէր։ Ճիշտ է, գրված է նրա վրա հագուշ չկար, բայց դե հոգևոր հագնված էր։ Նրա վրա հոգևոր հանդերձ էր։ Տիրոջ հոգևոր ապահովությունն էր Ադամի վրա։ Ու մեկ Ադամը գեղեցիկ էր։ Այսօր չի լինի ինձ, որ դուրս գաս ճղճղված, լաթիկներով, չգիտեմ, գզգզված մազերով դուրս գաս գնաս մի ճոխ տեղ, որտեվ ամոթ է։ Պետք է հարդարված լինես, գեղեցիկ հագնված լինես։ Ճոխությունը Աստծուց է, սիրելիս։ Ու լավ է, որ մենք ձգտում ունենք դրան, բայց այնքան կարևոր է, որպեսզի մենք կարողանանք հասկանանք այդ ճոխությունով, այդ արտաքին բոլոր ձեռքբերումներով դրանք ունայն են, վաղ թե ուշ կորելու է գնա։ Մենք դրանցով երկինք չենք մտնելու, մենք դրանով Աստծուն չենք զարմացնելու։ Ամեն։ Դրանով չես կարա շահես երկինքը, հավիտենությունը ու Աստծուն։ Դա ժամանակավոր բնույթ է կրում։ Քանի կաս ինքը չափի մեջ թող գեղեցկացնի քեզ։ Բայց ավելի առավել կարևոր մի բան կա, որ Աստված գնահատում է։ Դա քո ներսի քրիստոնեական գեղեցկությունն է։ Քո ներսի քրիստոնեական զարդն է, որ պիտի զարդարի քեզ։ Ու այդ զարդն է հավանում Տերը, քրիստոնեական։ Սողոմոնը մենք տեսնում ենք մեծահարուստ ու 3-րդ Թագավորաց 11-րդ գլխում գրված է, որ Սողոմոնը գիտեք ինչ արեց։ Չնայած նրա, որ ամեն բան Տիրոջից ուներ, նա գնաց օտար աստվածների ետևից։ Ու մենք տեսնում ենք, որ Աստծո հավանությունը կորավ նրա վրայից։ Գիտեք, սիրելիներս, շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք ոչ միայն արտաքին, այլ նաև ներքին մի այնպիսի մարդ տեսակ, որը կոչվում է իրական քրիստոնյա։ Ես այսօր խոսելու եմ
քրիստոնյայի զարդը, վերնագրով մի թեմայի մասին, ինչն է զարդարում քրիստոնյային, որն է այդ զարդը, որ մենք դրանով պիտի զարդարվենք ու Տիրոջ համար հաճելի լինենք, սիրելիս։ Տերը թողորտնի ամեն մեկիդ ունեցվածքը, ֆինանսները, ոսկեղենները, ասма կրի, բայց քոնը կրի։ Ինչ որ ունես դրանով հիացի ուրախացի, գոհացի Աստծուց եւ կարողանում ես ավելացրու ոչ թե ուրիշի հաշվին, այլ քո աշխատասիրության հաշվին։ Ուրիշի հաշվին չես կարա շատ հիանաս, որովհետեւ մի օր ոնց որ դու ես ուրիշի հաշվին, մի օր էլ քո հաշվին են ուրախանալու։ Մատթեոսի ավետարանում 23-րդ գլխում 27-րդ խոսքում գրված է այսպես. Հիսուսը որակավորում է փարիսեցիներին ու քահանաների տեսակը։ Փարիսեցիներն ու քահանաները դրանք Աստծո ծառայողներ էին։ Կարելի ասել այն ժամանակվա քրիստոնյաներն էին։ Բայց հələ դեռ քրիստոնեություն չկար, այսինքն Աստծուն ծառայող մարդիկ էին։ Այսօր այդ փարիսեցիներն ու դպիրները մենք ենք, սիրելիներս, եկեղեցու գտնվող մարդիկ, ժողովուրդը, քրիստոնյաները, որ ճանաչելով Աստծուն, նվիրել ենք մեր անձը Աստծուն, որպեսզի նորոգվենք, փոխվենք ու լցվենք Տիրոջ զարդով։ Զարդարվի մեր ներսը Տիրոջով, ամեն։ Ու Հիսուս Քրիստոսը Մատթեոս 23:27-ում գրում է այսպես, խոսում է այսպես, ասում է. «Վայ ձեզ դպիրներ եւ փարիսեցիներ, կեղծավորներ, որ նման եք ծեփած գերեզմանների, որ դրսևանց գեղեցիկ են երևում, բայց ներսևանց լիքն են մեռելների ոսկորներով եւ ամեն պղծությունով։ Այնպես էլ դուք դրսևանց արդար եք երևում մարդկանց, բայց ներսևանց լիքն եք կեղծավորությունով եւ անօրենությունով»։ Հիսուս Քրիստոսը նկարագրում է մի տեսակ, որ ասում է, սիրելիներս, դրսից կարող ենք մենք շատ բարի երևանք, շատ արդար երևանք, գեղեցիկ երևանք, դրսից կարող ենք ժպտալ, ջերմ մոտեցում ցույց տալ, բայց ասում է, այնքան կարևոր է, որ ներսից մեռած ոսկորների պես, գերեզմանի պես չլինենք, այլ ներսից լինի այդ գեղեցկությունը։ Միտեղ էլ Առաջի Պետրոսի 3-րդ գլխում գրում է այսպես, 3-րդ խոսքից ասում է, որ ձեր զարդարանքը չլինի դրսևանց, մազերի հյուսվածքը եւ ոսկեղենների շարելը կամ շքեղ հանդերձներ հագնելը, այլ սրտի ծածուկ մարդը հեզ եւ հանդարտ, հոգու անեղծությամբ, որ դա Աստծո առաջին շատ թանկ է։ Աստված չի ասում չունենանք ոսկեղեն, չունենանք գեղեցիկ հանդերձներ, լավ մեքենաներ, տներ, աշխատանք, ֆինանսներ, Աստված չի ասում դա չունենանք։ Աստված ասում է, բայց դրանից առավել եւս այնքան կարևոր է, որ ձեր ներսի մարդը լցված լինի հեզությունով, խաղաղությունով, Տիրոջ քաղցրությունով, սիրով։ Մենք շատ ժամանակ ջանք ենք անում, որ ինչ-որ մի լավ բան ձեռք բերենք աշխարհիս վրա, չէ՞։ Աշխատում ենք, նպատակ ենք դնում, ձգտում ենք, ամեն մեկս ինչ-որ մի բանի ձգտում ունենք ու ձգտում ենք, որ հասնենք եւ դա հասնի մեզ, ձեռք բերենք։ Ձեռքբերումների համար մենք վատնում ենք մեր ժամանակը։ Այսօր օրինակ կան մարդիկ, որ այստեղ չեն, որովհետեւ աշխատանքի են։ Այսօր կան մարդիկ, որ Կիրակի օրը զբաղված են, որովհետև ինչ որ նպատակներ ունեն, այդ նպատակները որպեսզի հասնեն այդ նպատակներին։ Մենք մեր ժամանակն ենք վատնում։ Այդ նպատակներին հասնելու համար մեր ուժ ու կարողությունն ենք վատնում այդ նպատակներին հասնելու համար։ Մենք վատնում ենք մեր ֆինանսները, որպեսզի ձեռք բերենք, այդ ձեռքբերումը ունենանք։ Սիրելիներս, որպեսզի մենք կարողանանք ձեռք բերենք Տիրոջ թանկ զարդը մեր ներսի մարդու համար, դա էլ է պահանջում ջանք։ Դա էլ է ջանք պահանջում։ Օրինակ, ամեն ուրբաթ մենք ունենք աղոթքի ծառայություն։ Աղոթքի ծառայությանը այսօր շատերը չեն մասնակցում, որովհետև ժամանակ չունեն, որովհետև ջանք չեն անում, որտեղ մենք կարող ենք ձեռք բերել այն քրիստոնյայի զարդը, եթե ոչ Տիրոջ մեջ։
Եթե ոչ եկեղեցում, եթե ոչ տնային խմբակում, որտեղ կարող ենք ձեռք բերել, եթե ոչ Աստծո խոսքի ու աղոթքի մեջ։ Սիրելի, շատերի համար դա դարձել է, գիտեք ինչ, երկրորդական մի ծառայություն, բայց մենք պիտի կարողանանք հասկանանք, եթե ես իմ ժամանակը, իմ ֆինանսները, իմ կյանքը ներդնում եմ աշխարհիկ բաների, նպատակների համար, ինչքան առավել եւս Տերը կհավանի, երբ որ մենք ջանք անենք մեր ներսի քրիստոնեական զարդը ձեռք բերենք, զարդարվենք քրիստոնեական արժեքներով, մեր ներսի մարդը նորոգվի, մեր ներսի մարդը դառնա այնպիսին, ինչպիսին որ Տերն է կամենում։ Այսօր 8 կետի մասին եմ ուզում խոսեմ։ 8 կետի մասին, որը շատ կարևոր է, որը քրիստոնեական են որակներն են, այն զարդարանքն է, որ քրիստոնյան պիտի ունենա դա։ Այն որակներն են, որը Տերը հավանում է։ Որոնք են դրանք. համբերություն, խոնարհություն, համեստություն, արդարություն, ուղիղ սիրտ, անկեղծություն, զսպված լեզու, եկել հավատք։ Առաջինը համբերություն։ Մենք համբերություն ունենք, թե չէ։ Գիտեք, չէ, ամեն օր, ամեն վարքյան, ամեն իրավիճակի մեջ երևում է մենք համբերություն ունենք, թե չէ։ Օրինակ լինում է, որ հունից հանում են քեզ ու բարկանում ես։ Ու ձենդ գցում ես գլուխը։ Իմ օրինակից պատմեմ, դե քանի որ ամեն կիրակի ծառայության են գալիս, հիմա արդեն փառք Աստծո, ես շտկվել եմ։ Մենք ուշանում էինք իմ պատճառով։ Դե մինչև մազերս ֆենում եմ, ես կոմենկում։ Ես դուրս էի գալիս մեքենան պատրաստում էի, որ պիտի տանից դուրս գան, արդեն մնացել է ծառայությունը, որ սկսվի մի 10 րոպե, նոր տնից դուրս էին գալի, որովհետև մազերս էին ֆենում։ Ու դրանից ես բան էի լինում, ասում էի, սիրելիներս ինձ դարձրել եք գոնշիկ։ Ես 10 րոպեում Չալտրից հասնում եմ Ռոստովի կենտրոն։ Անկեղծանում եմ, բայց համբերությունս ոնց որ ինձ լքում էր։ Ինձ լքում էր ոչ թե, չգիտեմ ինչ ձևի, այլ այդ համբերությունս որ կորում էր, ոտս միջև վերջ գազին էի դնում։ Թե որ համբերությունս հետս ելներ, մենք դժվար ծառայության հասնեինք։ Ու տենց հետո ես սկսեցի աղոթել իմ համար, ոչ թե կնոջս համար, այլ իմ համար, ոչ թե մազաճի, որ հասկանամ կնոջս, այլ աղոթում եմ ասում Տեր իմ Աստված, ամեն բան քո ձեռքերի մեջ է, չէ։ Ախր եթե ուզենաս, անենց կանես, որ շուտ դուրս գանք, Տեր իմ Աստված, չէի բողոքում կնոջիցս։ Ասում էի Տեր ջան, եթե իրավիճակը սենց է, ուրեմն ինձ անենց մի հատ հայտնություն տուր, որ այդ հայտնության վրա ես համբերություն ձեռք բերեմ, որ հասկանամ, որ նորմալ է, էլ չվռազեմ, էլ չշտապեցնեմ, կինս ուրախանում է, այդ համբերությունը արդեն ձեռք եմ բերել։ Հիմա արդեն 5 րոպե ենք հասնում տեղ։ Երեխեք, փառք Տիրոջը, փառք Աստծուն, ես այդ համբերությունը ձեռք եմ բերել։ Արդեն նստում եմ մեքենան, ժամացույցները կանգնացրել եմ։ Էլ ժամացույցի չեմ նայում, պրոստը հիանում եմ Տիրոջ օրհնություններով։ Ասում եմ, քանիսն էլ լինի Տեր իմ Աստված, մեկ է, մենք ժամանակին հասնում ենք տեղ։ Ինչի համար ես համբերությունս կորցնեմ ու համբերության կորուստի պատճառով մեր իմ ու կնոջս մեջ անհանգստություն գա կամ ինչ որ զրույցներ լինի։ Համբերությունը կյանք է։ Եթե դու չունես համբերություն, խնդրում եմ աղոթի դրա համար։ Թող Տերը քեզ համբերությամբ լցնի։ Իրականում բան եմ ասում, այնքան քաղցր է Տիրոջ համբերությամբ ապրելը։ Անենց հրաշալի է, ես պրոստը փոշմանել եմ, որ այն մնացած կյանքս տենց չեմ ապրել։ Ինչ ուզում ա լինի, աղոթի Տիրոջը, խնդրի թող Տերը լցնի համբերությամբ։ Երբ որ սկսում ես համբերությամբ պտուղը ձևավորել քո ներսում, սկսում է ձևավորվել այդ պտուղը քո ներսում, իրավիճակները փոխվում են։
իրավիճակները փոխվում են։ Բանից պարզվում է Աստված բաներ է թույլ տալիս։ Մեր շրջապատող մարդկանց միջոցով Աստված բաներ է թույլ տալիս, որպեսզի մեր մեջ բացահայտվի թերի տեղերը ու մենք ձևավորենք դա, աղոթենք, որպեսզի ձեռք բերենք։ Ամեն։ Ղուկասի ավետարան 21-րդ գլխում 19-րդ խոսքում գրված է այսպես ասма. ձեր համբերությամբ կշահեք ձեր հոգին։ Ճիշտ է ասում։ Որովհետև մենք համբերությամբ կշահենք մեր հոգին։ Երբ որ համբերությունը կորցնում ես, մեղք ես գործում, թե չէ։ Մեղք ես գործում, բարկանում ես։ Միտեղ էլ միգուցե ինչ-որ միանշնորհ բան էլ անես, որովհետև համբերությունդ կորցրել ես։ Կորցրեցիր համբերությունդ, քո հոգին էլ կկորցնես։ Դրա համար շատ կարևոր է ասում, ձեր համբերությամբ կշահեք ձեր հոգին։ Երբ որ սկսում ես համբերություն ձևավորել, քո ներսում ձեռք ես բերում քրիստոնեական մի հետաքրքիր զարդ, որի անունն է համբերություն։ Ու Տերը նայում է ասում, ո՞նց եմ սիրում ես ես բալիս։ Համբերությամբ լցված, նայ, ինչ փորձությունով էլ անցնում է, համբերությամբ անցնում է։ Սիրում ենք Աստծուն։ Սիրում ենք, շատ ենք սիրում Աստծուն։ Ուզում ենք Աստծո գործերը անենք։ Հայք ինչ է գրված Եբրայեցիս 10-րդ գլուխ 36 խոսքում ասում, որովհետև համբերությունը պետք ձեզ, որ Աստծո կամքը անելով խոստմունքները ստանաք։ Ինչքան էլ սիրում ենք, ինչքան էլ ուզում ենք Տիրոջը ծառայենք, ինչքան էլ վազում ենք դեպի խոստմունքները, բայց եթե չկա համբերություն, դրանք մենք չենք ժառանգում։ Տիրոջ խոստմունքները ժառանգում ենք համբերությամբ։ Ամեն։ Եբրայեցիս 12-րդ գլխում գրված առաջի խոսքում ասում է. ուստի դեն գցենք ամեն ծանրություն եւ մեզ դյուրավ պաշարող մեղքը եւ համբերությամբ վազենք մեր առաջ դրված ասպարեզի ընթացքը։ Մի կողմ գցի։ Ինչը որ մեղ կա, ինչը որ խանգարում է, ինչը որ շատ հանգիստ ու հեշտ կարողանում է քեզ հունից անի, լսի դիր մի կողմ։ Ասա իմ համար ամենակարևորը համբերությունն է։ Տեր, ինձ լցրու համբերությամբ, ինձ լցրու քո խաղաղությունով եւ ես համբերությամբ գնամ այն նպատակը, այն ասպարեզը, որի առջև դրված է։ Ամեն։ Երկրորդը, ինչի մասին ուզում եմ խոսեմ, խոնարհություն։ Դա էլ մեր քրիստոնեական զարդերից մեկն է։ Սիրում ենք խոնարհվել, թե չէ։ Սիրում ենք։ Հա։ Փառք Հիսուսին։ Դավիթը Սաղմոսներում 119 Սաղմոսում ասում է. դեռ որ խոնարհված չէի, սխալվում էի, բայց հիմա քո խոսքը պահում եմ։ Շատ հստակ ու պարզ։ Քանի դեռ մենք չենք խոնարհվում Տիրոջ խոսքի առջև, մենք կորուստ ենք գնում։ Շատ ժամանակ լինում է այնպես, Տիրոջ խոսքը մի բան է ասում, բայց մենք հակառակվում ենք, որովհետև մեզ ձեռք չի տալիս։ Ամենաառաջի հակառակվողներից մեկը Սատանան է, որ ըմբոստացավ, հակառակվեց Տիրոջը ու ինչ եղավ, երկնքից վայր անկավ։ Խոնարհությունն է, որ մեզ պիտի տանի դեպի երկինք։ Խոնարհությունն է, որ մեզ Տերը ասում է, ով որ խոնարհվի, ես նրան կբարձրացնեմ։ Խոնարհությունը այնքան հրաշալի բան է, սիրելիս։ Երբ որ սկսում ես խոնարհվել, կյանքդ լցվում է մի հետաքրքիր օրհնություններով։ Աստված վարձք ունի։ Առակաց 22 գլուխ 4-րդ խոսքում ասում է այսպես. խոնարհության եւ Տիրոջ երկյուղի վարձքն է հարստություն եւ պատիվ եւ կյանք։ Կյանք սիրում ենք, հարստություն ուզում ենք հարուստ լինենք, այսինքն լավ ապրենք։ Ուրեմն կյանք սիրում ենք, ուզում ենք, որ ամեն բան լավ լինի, ապահով լինի եւ պատիվ ուզում ենք, թե չէ։ Ասма լավ աչքը դուզ գական անունը։ Այդ անունը պատիվն է, որ մարդիկ, երբ որ քո անունը տալիս են, հիանան, ասեն, լսի, էդի գիտես ինչ մարդ է։ Ոնց եմ ուզում այդ մարդու հետ հանդիպեմ, նստեմ, շփվեմ։ Այնպես որ, ասում ամեն բանի, այս հարստության, պատվի եւ կյանքի վարձք, այսինքն պատճառը, որ գալիս է Տիրոջից, խոնարհությունն է, սիրելիներս։ Երրորդը համեստություն։
որ ասում ենք համեստ մարդ, ինչ ենք պատկերացնում։ Միամիտ, չէ՞։ Բա ինչ ենք պատկերացնում։ Լսի, ինձ համեստ մարդը վախենում եմ երեսը տենամ, հա։ Հավասարակշռված խելացի համեստ, իմաստուն համեստ, համեստ մարդ, այսինքն մենք լավ է, որ լավ ենք պատկերացնում ու լավ որակավորում ենք տալիս, բայց աշխարհը մի ուրիշ բան, ասում ասիսի համեստ է, հարիվ է, սրան կարելի է շահագործել, ճնշել եւ այլը, հա։ Բայց համեստ, Աստծո համեստությամբ լցված մարդը դա հարիվ չի։ Դա այն մարդը չի, որ կարելի է շահագործել։ Մենք կարանք լինենք համեստ, բայց լցված Տիրոջ իմաստությունով, ողջությունով, լցված Տիրոջ գիտությունով ու զորությունով, բայց համեստ։ Ասում է խորագետ եղեք ինչպես օձերը եւ միամիտ ինչպես աղավնիները։ Խորագետ ինչպես օձերը։ Համեստություն մեջ մտնում է նաեւ սա, սիրելիներս։ Տիտոսի 3-րդ գլուխ 2-ից 4-րդ խոսքերում ասում է ոչ մեկին չհայհոյեք։ Կռիվ չանեք։ Հեզ լինեք։ Մարդկանց ամեն քաղցրություն ցույց տաք։ Որովհետև մենք էլ էինք մի ժամանակ անմիտ, անհնազանդ, մոլորված, ցանկությունների եւ կերպ անառակությունների ծառայողներ, վարվում էինք չարությունով եւ նախանձով, ատելի էինք եւ իրար ատող։ Այս հատկանիշները կար մեր մեջ։ Կար, մի ժամանակ սրանով էինք ապրում։ Ասում եմ, բայց երբ որ մեր Փրկիչ Աստծո քաղցրությունը եւ մարդասիրությունը հայտնվեց մեզ, փրկվեցինք ու փոխվեցինք։ Երբ որ հանդիպեցինք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսին ու գիտակցեցինք ու հասկացանք, թե ինչ արեց Տերը մեզ համար, մեր միտքը նորոգվեց եւ մեր կյանքը փոխվեց, մեր տեսակն ու տեսանկյուններ փոխվեց։ Եվ համեստությունը նա չի, որ մենք շատ խելոք ենք, որ մեզ շահագործեն, այլ համեստության մեջ մտնում է, որ դադարենք ամեն տեսակ հայհոյանքից, կռիվներից, մարդիկ բամբասանքից, մարդիկ երբ որ ինչ-որ մի տեղ կարելի է ասել, ինչ-որ մի բան են չեն անում, ոչ թե բարկանաս, ոչ թե խառնվես իրար, այլ ասում է խաղաղությամբ բացատրիր ու սովորեցրու, հա, խաղաղությամբ։ Օրինակ ոնց կվարվեիր քո երեխայի հետ։ Երբ որ երեխային մի բան ես ասում, մի հատ հետաքրքիր տեսահոլովակ կա, որը երևակայի շատերը տեսել եք, այնտեղ տարիքով մի մարդ է, իր տղայի հետ, տղան էլ արդեն մոտ մի 30 տարեկան նստած են այգում ու այդ տարեց մարդը այնտեղ մի ծիտիկ է ծլվալում։ Ու այս տարեց մարդը ասում է, այն ի՞նչ է։ Տղան էլ գիրք է կարդում, պտտվում ասում է, հայրիկ, ծիտիկ է։ Ասում է, ի՞նչ ծիտիկ է։ Ասում է, ճնճղուկ։ Մեկ էլ նորից մի 2 րոպե չի անցնում, այս մարդը նորից է բռնում տղային, ասում, տղա, այն ի՞նչ է։ Տղան ասում է, հայրիկ, ծիտիկ է։ Ասում է, ի՞նչ ծիտիկ է։ Ասում է, ճնճղուկ։ Տեսել եք սա։ Ու մեկ էլ նորից տղան շրջվում է, որ գիրքը կարդա, հայրիկը տարեց, նորից է հարցնում, տղա, այն ի՞նչ է։ Տղան ասում է, հայրիկ, ծիտիկը ասեցի, չէ։ Ասում է, ի՞նչ ծիտիկը։ Ասում է, ճնճղուկ։ Քանի անգամ պիտի ասեմ, ու բարկանում է իր տարեց հոր վրա, բարկանում է ու բարձր ձայնով սկսում է խրատել, այս հայրը վերակենում ու գնում։ Այս հայրը վերակենում գնում, տանից մի հատ տետր է բերում, որտեղ գրված է տարիքը տղայի, որտեղ գրված է, թե որ տարիքում տղան ինչ հարցեր է տվել իրեն, ու հայրը ոնց է պատասխանել։ Բերում բացում ու սկսում է կարդալ։ Ես ինչ տարիքի էիր, եւ ես ինչ հարցը 30 անգամ տվեցիր, ու ես խաղաղությամբ քեզ պատասխանեցի, տղա ջան։ Սիրելիս, սա էս ինչն է, սա այն ինչն է, սա էսպես է, սա այնպես է, ու բացում սկսում է կարդալ այդ ամենը ու տղան երբ որ տեսնում է, հասկանում է, որ ինքը իրականում շատ վատ վարվեց հոր հետ։ Համբերությամբ, համեստությամբ, հեզությամբ չվարվեց։
Շրջում գրկում է հորով ասում հայրիկ կներես։ Գիտեք, շատ ժամանակ մենք բաներ ենք անում, որ հետո զղջում ենք դրա համար։ Կապ չունի, թե ով է քո առջև, ինչ տարիքի է։ Կարևորը, որ քո քրիստոնեական այդ զարդը, համեստությունը չկորցնես։ Հաջորդը արդարությունն է։ Այս արդարությունը մի քիչ բարդ է քարոզելը մեր ժամանակների մեջ։ Որովհետև այնքան բաներ կա, չգիտես, այդ բնագավառներին, որ կպնես ոնց կնա այն ժողովուրդը։ Բայց մենք խոսելու ենք այդ արդարության մասին, որովհետև Տիրոջ խոսքն է խոսում։ Այնքան լավ է, որ ամեն բանի մեջ արդար ալնես։ Ոչ մի բանի մեջ անարդար քայլ չանես։ Սաղմոս 11-ը ասում է, Տերը արդար է եւ արդարություն է սիրում։ Աստված արդար Աստված է, ու ինքն էլ արդարություն է սիրում։ Ուղիղները կտեսնեն նրա երեսը։ Ուղիղ ու արդար ապրող մարդը կտեսնի Տիրոջ երեսը։ Ուզում ենք տեսնենք։ Ուրեմն եկեք մեր կյանքի բոլոր բնագավառներում արդար ապրենք։ Ամեն։ Օրինակ, երբ որ ասում ես արդարություն, մեկը մի բան է պատկերացնում, մյուսը մի ուրիշ բան է պատկերացնում, այն մեկն էլ չի պատկերացնում, որովհետև ձեռ չի տալի։ Օրինակ ասեմ։ Այսօր թանկ է, չէ, կոմունալ։ Ելնում է, որ մագնիս ենք կպցնում։ Հիմա չէ, հա, մագնիսը կորել է։ Հասարակ մի հատ օրինակ եմ բերում, հա, նույնիսկ էտել։ Մտածում ենք ինչ որ բանով, այ մարդ շրջանցենք, էլի մի քիչ տանք, էլի օրինակ եմ ասում։ Երբ որ եկան Հիսուսին մոտեցան ու ասեցին նալոգները մուծելու համար, Հիսուսը ինչ ասեց։ Պետրոսին ասեց գնա, ձուկը բռնիր, ձուկ կբռնես ու նրա բերանից կգտնես այդ դրամը ու դրանով կմուծես համիմ համ քո տեղը։ Հիսուսը չշրջանցեց։ Սիրելիներս, այսօր նայում եմ, ասում եմ, մեր կյանքում այնքան բնագավառներ կա, որ մենակ մենք գիտենք ու մենք, չնայած Աստված էլ գիտի։ Բայց մենք մեր առջև է դրված, մենք արդար վարվենք այդտեղ, թե շրջանցենք, թե ինչ որ մի բան կեղծենք, որպեսզի մեզ ձեռ տա։ Գիտես, որ ոչ մեկ չտեսնի, էլ Տերը տեսնում է։ Անես չլինի, գնանք երկինք, Տերը ասի սիրելիս, գիտես այն ջրի շոչիկի մագնիսը քեզ նորից հետ է կանչում։ Ահա մեկ էլ բարձանում ես մի կերպ երկինք, մեկ էլ տենում ես այդ մագնիսը ձգեց ու իջացրեց երկիր։ Ու մնանք երկրի վրա, օրինակ եմ ասում։ Հասարակ մի բան, նույնիսկ մեքենայով գնում ես, ինչ որ մի բան կա, որ կարաս տանես, աղբը գցես, բայց մարդիկ կան մեքենայի ապակին իջեցնում են ու ճանապարհին դուրս գցում։ Այդ ամեն ինչը երևացող է Տիրոջ համար։ Այդ ամեն ինչը տրված է քո խղճի առաջ։ Դու ո՞նց կվարվես։ Արդար կվարվես, թե չէ։ Դու Տիրոջ զավակն ես։ Դու Տիրոջ կտորն ես։ Իսկ Տերը ասում է, Տերը արդար է եւ արդարություն է սիրում։ Բա որ մեր հայրը արդար է ու արդարություն է սիրում, ինչի համար մենք սատանային պովդ, առիթ, հնարավորություն։ Ինչի համար սատանային հնարավորություն տանք, որ ինչ որ մի այդ առիթով կանգնի ու չարախոսի։ Կարողանա մեզ ինչ որ բանով սենց բռնի։ Ամեն բանի մեջ արդար լինենք։ Ընկերների հետ փոխհարաբերությունների մեջ ավելի լավ արդար լինես, պարզ լինես։ Ընտանեկան փոխհարաբերությունների մեջ լավ է, որ արդար ու պարզ լինես։ Դրանից լավը չկա։ Ինչ որ անում ես, արդարության բարա։ Այս արդարությունն է, որ զարդարելու է քեզ։ Այս արդարությունն է, որ Տերը տեսնելու է ու հավանի քեզ։ Առաջի Հովհաննես 2-րդ գլխում ասում է, եթե գիտես, որ նա արդար է, ուրեմն ամեն ով որ արդարություն անում, նրանից է ծնված։ Բայց Տեր իմ Աստված, ինչ լավ է, որ քեզանից ծնված լինենք բոլորս։ Որ գիտենք, որ դու արդար ես, ու մենք էլ արդարություն անենք, ու մեր արդար կյանքը խոսալու է նրա մասին, որ մենք Տիրոջից ենք ծնված։ Ամեն։ Ուղիղ սիրտ։ Այս էլ մյուս զարդն է։
Աստծո խոսքն ասում ամեն զգուշությունից առավել զգուշացի քո սրտից, որովհետև սրտից է կյանքի աղբյուրները։ Ուղիղ սիրտ ունենանք։ Սիրտդ ուղիղ պահես։ Երբեք սենց կեղծավոր բաներ չունենանք մեր սրտի մեջ։ Չժպտամ, բայց սրտումս ասեմ, սրան տենալ չեմ ուզում։ Ինչ որ մի բան չանենք, բայց մեր սիրտը ծուռ լինի։ Սիրելի, սրանք են հատկանիշներն են, որոնց միջոցով քո կյանքի բոլոր բնագավառներում կգա օրհնություն։ Եթե մենք ուշադրություն դարձնենք, ու եթե մենք ջանք անենք այս բոլորը ձեռք բերենք, թող քո ապավենը լինի Տեր Աստվածը։ Քո հույսը դնես Աստծո վրա։ Որովհետև Աստված ուղիղ սրտով մարդկանց փրկություն ու օրհնություն է բերում։ Ուղիղ սրտով մարդկանց։ Սիրտդ ուղղես բոլորի նկատմամբ։ Եթե ինչ որ մեկի նկատմամբ սիրտդ ուղիղ չի, իմացի դա Աստծուց չի։ Դու սրտիդ մեջ թույլ ես տվել սատանան բուն դնի։ Այդ բունը քանդի։ Կլինի։ Քանդի այդ բունը։ Թույլ մի տուր ինքը քո սիրտը ծռի միշտ, քանդի ու գնա քո փոխհարաբերությունները շտկի։ Այն մարդկանց հետ ում դեմ քո սիրտը ծուռը։ Ում նկատմամբ քո սիրտը ծուռը։ Ամեն։ Անկեղծություն։ Լավ բան է, չէ, ուզում ես, չէ, որ քո հետ բոլորը անկեղծ լինեն։ Ով է ուզում, որ իր հետ անկեղծ լինեն։ Սենց ում հետ շփվես, անկեղծ շփվեն։ Իսկ հարց, դու անկեղծ ես։ Հա? Այսի հարցը։ Արդյոք դու անկեղծ ես։ Աստծո խոսքը մի լավ բան ասում է, ինչ որ ուզում ես, որ մարդիկ քեզ անեն, դու էլ այտենց վարվի։ Գիտես չի Աստված ինչ է սովորացնում։ Աստված քեզ տալիս է այն յուրահատուկ հատկանիշները, դեղամիջոցը, այն բոլոր զարդերը, որի շնորհիվ ոնց դու վարվես, տենց քո հետ են վարվելու։ Եթե դու ուզում ես, որ քո նկատմամբ անկեղծ լինեն, սիրելիս, առաջինը դու եղի։ Անկեղծ եղի, պարզ եղի, ու դու կտենաս Տիրոջ օրհնությունները, ու դու կտենաս դիմացինն էլ անկեղծանում։ Առաջի Պետրոս առաջի գլխում մի հետաքրքիր բան է գրված այդտեղ։ Ասում է Սուրբ Հոգու միջոցով ձեր անձերը սրբելով, ճշմարտության հնազանդությամբ, անկեղծ եղբայրասիրության համար, մաքուր սրտով իրար սերտ սիրեք։ Նա ինչ հետաքրքիր բան է ասում։ Եթե չլինի անկեղծություն, այս սերն էլ չի լինի։ Եղբայրասիրությունն էլ չի լինի։ Հաստատ ինչ որ մեկի նկատմամբ ուղիղ չես լինի։ Անկեղծ չես լինի։ Բայց երբ որ աղոթես, Տիրոջը խնդրես, ասում է Սուրբ Հոգու միջոցով, ճշմարտության հնազանդվելով, ճշմարտությունը Աստծո խոսքն է։ Այս ճշմարտությանը հնազանդվում ենք, մեր մարդ տեսակը դժվար է հնազանդվում Աստծո։ Մենք մարդ տեսակով, ասեմ, որ շատ հակառակվող ենք, անհնազանդ ենք, բայց երբ որ դու Սուրբ Հոգուն օգնությամբ սկսում ես թույլ տալ, որ Սուրբ Հոգին քեզ օգնի, որ հնազանդվես ու հնազանդվում ես ճշմարտությանը, խոսքին, այդ ժամանակ սկսում է ձևավորվել նաև անկեղծությունը։ Երբ որ ձևավորվում անկեղծությունը, անկախ ամեն ինչից քո ներսում նաև սեր է բխում բոլորի նկատմամբ։ Ու հասկանում ես, որ դու լցվում ես այդ սիրով։ Երբեք չարություն չի գալի քո ներսը։ Հաջորդը զուսպ լեզու, այսինքն լեզվի մասին։ Մենք շատ բան գիտենք։ Լեսուն մի փոքր անդամ է, որ լցված է մահաբեր թույնով, որ այդ լեզուն ինչ ասես կանի։ Ուղիղ տեղը լեզուն կարա թունավորի, մարդ սպանի, փչացնի փոխհարաբերություններ, հա? Այնքան կարևոր է, որ մենք մեր լեզվին տիրություն անենք։ Մեր լեզվին տիրություն անենք։ Մի հատ sense խոսք կա, չէ՞, ասում է ռուսերեն, ասում է «Слово не воробей, улетит не поймаешь», или ոնց է ասում։ Ճիշտ ասեցի։ Խոսքը, որ դուրս եկավ, նախ առաջի հերթին քո խոսքով մարդիկ գնահատելու են քեզ, երկրորդ հերթին հոգևորում խոսքը զորություն ունի։ Ինչ որ արտահայտեցիր, էդ էլ գլխիդ գալու է։ Ինչ որ ցանես, այն էլ հնձելու ես քո լեզվով։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք կարողանանք
Մեր լեզուն ոչ միայն զսպենք, այլ դաստիարակենք, այլ հնազանդեցնենք, սանձենք, որ մեր լեզուն մեզանից առաջ չընկնի։ Մեր լեզուն չխոսա, հետո ընկնենք կրակը։ Հա? Առաջի Պետրոս 3-րդ գլխում ասում է, ով որ կամենում է կյանք սիրել եւ լավ օրեր տեսնել, բոլորս էլ կամենում ենք համ կյանք, համ լավ օրեր, համ օրհնված լինենք, բոլորս էլ կամենում ենք, ասում է, որ ուզում է թող իր լեզուն չարությունից լուր պահի։ Տենում ես այն մարդանց հետաքրքիր է, դեմքիդ ժպտում է, բայց հենց ոտդ քաշում ես, հետևից այն մեկի հետ քեզանից բամբասում է, չարախոսում է։ Կամ ինչ որ մի հարցերի շուրջ մեկ էլ լսել եք այս արտահայտությունը, կարող է լսած ունեք, լեզվին է տալիս։ Հա? Այն մարդան չի, լեզվիդ մի տուր, ուղեղիդ տուր։ Այսինքն մտածի, համեստ, հանգիստ, լսի, ասում լավա շուտ լսողը լինենք, քան շուտ խոսացող։ Ավելի լավա մի հատ լսենք, փորձենք ամեն բան հասկանալ, զսպելով մեր լեզուն, սանձելով մեր լեզուն, հետո արդեն ճիշտ պատասխան տանք։ Ինչքան լավ կլինի, չէ՞ այդպես։ Ասում ով որ կամենում է կյանք սիրել եւ լավ օրեր տեսնել, թող իր լեզուն չարությունից լուր պահի եւ իր շրթունքները, որ նենգություն չխոսեն։ Ամեն։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Հաջորդ տերը Սաղմոս 15-ն է 1-ից մինչև 4-ը։ Ասում է Տեր, ով կկենա քո խորանում եւ ով կբնակվի քո սուրբ սարում։ Ուղիղ գնացողը եւ արդարությամբ գործողը եւ իր սրտում ճշմարտություն խոսողը։ Նա, որ իր լեզվով չի բամբասում եւ իր ընկերին չարը չի անում եւ իր դրացիի վրա նախատիկ չի գցում։ Ահա թե ով կբնակվի Տեր իմ Աստված քո առջև, քո տանը, քո սուրբ սարում, ամեն։ Եվ հաջորդը դա հավատքն է, սիրելիս, որ ամեն բանի մեջ մենք հավատքով մոտենանք Տիրոջը։ Եթե հավատք չունեցար, Աստծո խոսքին դու հավատքով չես մոտենա, Աստծո ասածը քեզ համար ոչինչ կլինի։ Եվ նաև դու հավատք չունենալով Տիրոջ այն նպատակներին ու ծրագրերին, որ քեզ համար ունի, դու ընդհանրապես բանի տեղ չես դնի։ Ոնց ապրում ես, տենց էլ կապրես։ Իսկ Տերը ուզում է, որպեսզի մենք ձևավորենք մեր ներսում քրիստոնեական այս բոլոր զարդը, զարդարվենք դրանով, որովհետև վաղ թե ուշ մենք գնալու ենք մասնակցենք հարսանիքին, իսկ այդ հարսանիքին մասնակցելու համար պետք է զարդարված լինենք, թե չէ։ Հա? Եթե զարդերից մի բան պակասեց, արդյոք մենք հաճելի հյուր կլինենք այնտեղ։ Հակոբոսի մեջ ասում է երկրիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճանապարհներում։ Եթե կա երկմտություն, ուրեմն քո բոլոր ճանապարհներում էլ անհաստատ ես լինելու։ Հաստատում ոչ մի բան չի լինելու։ Մատթեոս 11-ում գրված է 22-րդ խոսքից Հիսուսը ասում է Աստծո հավատքը ունեցեք։ Մենք ունենք մեր հավատքը, բայց այնքան կարևոր է, որ մեր հավատքին խառնվի Աստծո գերբնական հավատքը։ Իսկ հավատքը գերբնական Աստծո խառնվում է մեր հավատքին երբ? Հռոմեացիների մեջ ասում է հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից, երբ որ մենք Սուրբ Հոգու հնազանդվելով ճշմարտությամբ ենք լցվում։ Այդ ժամանակ նաև Աստծո գերբնական հավատքով է լցվում մեր հավատքը։ Խառնվում է Տիրոջ գերբնականը մեր հավատքին։ Ասում է, որովհետև ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ով որ այս սարին ասը վեր կաց եւ ծովանգիր եւ իր սրտում չերկմտի, բայց հավատա, թե ինչ որ ասում է կլինի, ինչ որ ասի։ Շատ պարզ ու հասարակ Հիսուս Քրիստոսը տալիս է հաղթանակի, օրհնության, հրաշքի բանալին, ասում է, եթե հավատաս ու չերկմտես եւ ինչ որ ասես ու խնդրես Հիսուս Քրիստոսի անունով, նույնիսկ ասում է սարին ասես գնանքի ծովը, կգնա ու կընկնի, եթե հավատաս ու չերկմտես։
Քո կյանքում կան բաներ, որ դու աղոթում ես ու կասկածում ես։ Համ աղոթում ես, համ էլ մտածում ես, տենաս կլինի, թե չի լինի։ Տենաս Տերը լսում է, թե չի լսում։ Տենաս կբժշկվեմ, թե չէ։ Այ Աստված ջան, աղոթում եմ, որ այս փաստաթղթերից հարցերը լուծվի, բայց չգիտեմ գնամ թե չէ։ Սիրելիս, ասում եմ երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճանապարհներում։ Եթե երկմտում ես, ուրեմն ոչ մի բան մի սպասի։ Ուրեմն իզուր տեղը ժամանակ մի վատնի։ Ժամանակը վատնի նրան, որ Տիրոջ խոսքով լցվես ու զորանաս ու Աստծո հավատքը ունենաս, սիրելիս։ Այդ ժամանակ ինչ էլ որ կխնդրես հավատքով, կստանաս։ Ամեն։ Փառք Աստծուն։ Դժվար բաներ է սրանք։ Դժվար չի, չէ։ Պրոստը ձեռ չի տալի։ Այ որ ձեռ տա, մեզ ձեռ է տալի, որ դիմացինը տենց լինի։ Բայց շատերին ձեռ չի տալի։ Գիտես ինչի, որովհետև փող ունեն ստանալու։ Ոնց լինի համեստ։ Օրինակ եմ ասում։ Եկեք մի բան ասեմ, սիրելիս, երբ դու վստահես Տիրոջը, բոլոր հարցերը կլուծվեն։ Հենց դու վստահես Աստծուն, եթե դու ունես 3 տարբերակ խնդիրդ լուծելու, Տիրոջ տարբերակները անսահման են։ Տերը շատ տարբերակներ ունի քո խնդիրը լուծելու։ Այն տարբերակները, որը նույնիսկ դու չես պատկերացնում։ Վստահի Աստծուն ու Աստված քո կյանքի բոլոր խնդիրները կլուծի։ Վստահի Աստծուն, Տերը արդարության Աստված է։ Ու ասում ով կբնակվի Տեր քո խորանում, նա որ գնում է արդարությամբ, նա որ ձեռք կբերի ես բոլոր քրիստոնեական զարդերը։ Նա ով կձևավորի իր մեջ, ջանք կանի, որպեսզի իր մեջ ձևավորվի այս քրիստոնեական զարդերը։ Խնդիրները տարբեր են։ Մեր համար նույնիսկ անհնարին։ Բայց Տերը ամեն անհնարինը հնարավոր է դարձնում։ Եկեք մենք վստահենք Տիրոջը։ Դու մի փորձի ինքնուրույն լուծես, դու չես կարա լուծես։ Թույլ տուր Տերը լուծի։ Տերը ավելի լավ կլուծի, քան ես ու դու։ Աստված ավելի լավ կլուծի, ամեն։ Հալելույա։ Սաղմոս 29-ում նայեք ինչ հրաշալի բան է գրված։ 1-ից 2 խոսքերը։ Տվեք Տիրոջը, ով Աստծո որդիք, տվեք Տիրոջը փառք եւ զորություն։ Տվեք Տիրոջը իր անունի փառքը։ Երկրպագություն տվեք Տիրոջը սրբության զարդարանքով։ Մենք շատ անգամ կարող ենք փառք տալ, երկրպագել, աղոթել արտաքին մեր վիճակով, բայց մեր ներսի վիճակը լցված չլինի զարդերով։ Բայց մեր ներսում լինի կեղծավորություն, մեր լեզուն միշտ լինի լաչար, չարախոս, բամբասող, մեր սիրտը ուղիղ չլինի, ատելությամբ լցված լինի մեր ներսը մարդկանց նկատմամբ, ու մենք եկել ենք ու երկրպագում ենք Աստծուն, ու մենք եկել ենք ու գոհանում ենք Աստծուց։ Բայց ասում տվեք Տիրոջը, ով Աստծո որդիք, փառք եւ զորություն տվեք Տիրոջ իր անվան փառքը, երկրպագություն տվեք Տիրոջը սրբության զարդարանքով։ Իսկ այս սրբության զարդարանքը դա քո ներսի վիճակն է։ Սրբության զարդարանքը դա քո ներսի այս հրաշալի զարդերն են, որ դրանով զարդարված երբ որ գաս Տիրոջ առաջ փառք տաս, նույնիսկ եթե շուրթերդ բացես ու ասես Տեր փառք ես, հավատա որ Տիրոջ փառքը այսպես հեղեղի պես գիշնիկով վրա։ Ինչ որ մի խնդիր լինի, բայց քո ներսը զարդարանքով լցված լինի, խնդիրդ մարմնական է, խնդիրդ արտաքին է, խնդիրդ ֆինանսական է, խնդիրդ չգիտեմ, բայց դու եկել ես ու քո ներսի զարդարանքով զարդարված։ Մի բան պակաս չի, ամեն ինչը տեղն է։ Եկել ես ու Տիրոջ ասում ես Հայր, դու տեսնում ես այս խնդիրը։ Ես հանձնում եմ քեզ ու փառք եմ տալիս քեզ։
Հավատային կնոջ պես, որ հպվեց Հիսուսի հանդերձին ու միանգամից բժշկվեց, այդտենց քո խնդիրը բժշկվելու է, քո խնդիրը լուծվելու է։ Այնքան կարևոր է ներսի ես զարդարանքը սիրելիս, որպես քրիստոնյա եկեղեցին չի փրկելու քեզ։ Քեզ փրկելու է Տիրոջ կենթանի զարդերը, որոնք քո ներսում ձևավորում ես, որոնց համար ջանք ես անում, որոնց համար ժամանակդ չես խնայում։ Օրինակ քո ժամանակը դու չես խնայում շատ արտաքին, նյութական գանձեր ունենալու համար չես խնայում ժամանակդ։ Ֆինանսներդ էլ չես խնայում։ Տիրոջ համար մի խնայի ժամանակդ։ Տիրոջ համար մի խնայի քո ուժը, կարողությունը։ Տիրոջ համար մի խնայի քո ունեցվածքը։ Տիրոջից հարուստ չես։ Տերը լիության առատության Աստված։ Տերն է հարստության աղբյուրը։ Տերն է օրհնության աղբյուրը։ Հիսուս Քրիստոս ասաց. հոգ մի արեք, թե ինչ պիտի հագնեք, ուտեք, խմեք։ Սողոմոնը ասաց ամեն բան ունայն է։ Մեր համար շատ կարևոր է, որ մեր հոգևոր մարդը զարդարենք, Տիրոջ կատարյալ զորությունով լցվենք, ու երբ որ կանգնենք Տիրոջ առաջ, Տերը ասի. իմ քաղցր ու անուշ գեղեցիկ հրաշքները, գանձերս եկել են։ Հալելույա Հիսուս։